Արմրու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսնակ Նազերի Բաղդասարյանը հրավիրվել է քննչական կոմիտե եւ իր բնակարանի գողության դեպքով հարցաքննվել։ Մեզ հայտնի դարձավ, որ նախաքննական մարմինը նրան տուժող է ճանաչել։ Տեղեկությունը անձամբ փորձեցինք պարզել Նազերի Բաղդասարյանից, սակայն վերջինս չպատասխանեց մեր հեռախոսազանգերին։ Իսկ քննչական կոմիտեից հայտնեցին, որ Նազերի Բաղդասարյանը տուժող է ճանաչվել, նախաքննությունը շարունակվում է։ Հիշեցնենք, որ Նազերի Բաղդասարյանը հայտնել էր, որ ամբողջ ոսկյա զարդերը, այսինքն դա մի քանի մատանի, ես հասկանում եմ, որ չեք տիրապետում, մատանի, ականջողեր, վզնոց, կախազարդ, այդ թվում կային պարզապես արթուզարդ, որոնք ոսկյա չեն, իմ հարգելի գործընկերները կանայք կհասկանան ինչի մասին է խոսքը, որ իմ համար թանկ տարել են, իրականում պետք չի կայդ, մեկ ժամայցույց էլ կար ոսկեգույն, այս երկաթե հատվածը ոսկեգույն են, մտածել են ոսկուցա տարել էին, բայց այլ բաներ չէին տարել, օրինակ պլանշետ հեռախոս։ Դեպքը տեղի էր ունեցել փետրվարի 25-ին։ Ժողովուրդը հայտնել էր, որ գողերը նրա տուն էին մտել անխոչնդոտ հարմարեցված բանալիով տանդուռը բացելով։ Ըստ Նազերի Բաղդասարյանի մերձավորների վարչապետի խոսնակին գողերը պատճառել են մոտ 50,000 ԱՄՆ վնաս, սակայն վարչապետի խոսնակը նշում է, թե 2,700,000 դրամի չափով ոսկյա զարդեր են տարել։ Փաստ է մեկ բան, որ թալանից անցել է 2 շաբաթ, սակայն չկան ոչ գողերը, ոչ էլ գողանը, ու իրավապահները փնտրում են ու փնտրում։